անգամ աղվեսը մի գրած շատ կարևոր թուղթ մտավ։ Աղվեսը մտածեց. Տարավ գալին ու ասաց. Այսքան ժամանակ աշխատեցի, բարեխոս մարդիկ մեջ գցեցի և իշխանից քեզ համար թուղթ հանեցի, մի ոչ խար պիտի տա քեզ, և ոչ մարդ քեզ չպիտի նեղեր։ Գայլը մտածեր։ Ներկայացնում ենք Վարդանայգեկցու աղվեսը և թղթատար գայլը Առակը։ Այդպես խապեց գայլին ու միասին գնացին մի գյուղ։ Աղվեսը նստեց բլուրի վրա և թուղթը տվեց գայլին։ Երբ գայլը գյուղ մտավ, վրա թափեցին շնորհ ու մատին և նրանք ցեցին, գծեցին ու գանահարեցին։ Արյունաթաթախ գայլը հազիվ ազատվելով հասավ աղվեսին։ Աղվեսն ասաց. Ինչու թուղթը ցույց տվիր։ Գայլն ասաց. Ցույց տվի, բայց գյուղում հազար շունկ կար, որ գիր չգիտես։ Առակը այս մեզ ցույց կտա, մտածելու տեղիք կտա, որ մեր կյանքում ու առարկում չհայտնվենք այս վիճակում։